Գնահատում եմ իմ այս տարվա կարդացած գրքերը, ընդհանուր կարդացել եմ 23 գիրք, այստեղ գրել եմ, որ չմոռանամ։ Սպանությունը այբբենական կարգով՝ 10-ից 8։ Если все кошки в мире исчезнут, 10-ից 8։ Սպիտակ գիշերներ, 10-ից 10։ Ռոջեր Էքրոյդի սպանությունը, 10-ից 9։ Спеши любить, 10-ից 9։ Լորդ Էդջուերը մահանում է, 10-ից 10։ Անատոլիական պատմություն, 10-ից 8։ Վերևում առանձնատանը, 10-ից 10։ Ստախոսը, 10-ից 7։ 451 աստիճան ըստ Ֆարենհայտի, 10-ից 9։ Ծռմռված տունը, 10-ից 10։ Ես մինչ քեզ, 10-ից 10։ Անվերջանալի գիշեր, 10-ից 10։ Հարի Փոթերի 5-րդ և 6-րդ մասերը չեմ գնահատի, որովհետև չեմ կարող գնահատել ուղղակի։ Հինգ խոզուկներ, 10-ից 7։ Չարիքն արևի տակ, 10-ից 9։ Եվ ոչ ոք չմնաց, 10-ից 10։ Նախաճաշ Թիֆանիի մոտ, 10-ից 8, ֆիլմը ավելի եմ հավանել։ Փենթհաուզի առեղծվածը, 10-ից 9։ Սպանություն արևելյան ճեպընթացում, 10-ից 9։ ԵՒ Շիրվանզադեի քաոս, 10-ից 10։ Կարող եք կոմենտներում ինձ նոր գրքեր առաջարկել, որոնք կկարդամ արդեն մյուս տարի։ Պակա։